Zartong băznunii șovun, talancii nachkinderi asociațian, întanur la paman în cheruțiună, ev sepuh mec gluh gorțoță, nircaiați nu umerin. Răs, simnațis, 17, aha. Ok, Google, amenești normala. Amenește rume, deci. Alo, barel zis, alo. Zezet cărkin zartun beznuni. Bilse premii, coi filmi, bilse menki, agelse premii. Ughek e terumenk. Ev, uremen aisor, inci mazenek hoselu. Ես ունեմ հարցեր, ոնց որ յուրաքանչյուր հպարտ քաղաքացի, ես ունեմ հարցեր, որոնք ես ուզում եմ նետել դեպի Սերժ Սարգսյանը, այո, լիքը հարցեր են կուտակվել, հասկանում եք, ես մի թողարկում ունեմ, որտեղ հարցեր է տալիս Նիկոլ Փաշինյանին, իմջերուց կոմենտներում կտեղադրեմ այդ նյութը, որ մտնեք, կսխմեք, մտնեք, կտեսնեք, ինչ հարցեր եմ տալիս Նիկոլին, բայց այսօր ես որոշեցի Սերժին, մի քանի սենց եկյա ցուցակով, բայց շատ քիչ հարցերով դիմել Սերժին. Դե ինչ, սկսենք, հարգելիներս. Պարոն Սարգսյան, դուք ինչի բերեցիք Նիկոլին? Դե դուք գիտեք, չէ, ժողովրդի մեջ շուտվայինց արդեն խոսվում է դրա մասին, որ Նիկոլը Սերժիկի պրոյեկտն աղբերջան, իր մարդն աբան, գիտեք, ժողովրդը սիրում է այդպես բաներ խոսել. Ինչի բերեցիք հենց կոնկրետ Նիկոլին, ես չեմ հասկանում։ Հա, ուրեմն ուրիշ մի նորմալ, մի խայդին, խելքը գլխին մարդ չկար, օրինակ խնդրեմ, հեսա, տեսնում եք, նորմալ մի հատ մարդ բերեիք Նիկոլի դեղը, Նիկոլը ինչ էր, որ բերեցիք կարա, ուրիշ բան չկար արա, էդի առաջին հարցը, որտե շատ կարևոր է, դե միչև հիմա այդ պատասխանը չկա այդ հարցի, հետո, համ բերել եք, համ էլ հիմա իրա մասին խոսում էիք, ես վերջես ասում եք, ինքը տիեզերական մասշտաբի ստախոսա, տիեզերական մասշտաբի, է հատը պարզա, պարզա, որ տիեզերական մասշտաբի, հենց նես չէ, առաջին հայկական արբանյակը, չէ, որ սարգեցին, թրցրին, տիեզերք, որ ընդեց Նիկոլը ավելի լավ, ոնց որ ստախոսի, հասկանում եք, ընդեղից ավելի հարմար է, ոնց որ վերևից ծփնում ես մարդկանց վրա, սենց շփում ես, սենց պզծնում ես, մարդիկ հավատում են, սուսպուս ուտում են, էլ է ծախ պոպուլիզմ, հասկանում եք, այդ դեպքում համաձայն է, որ տիեզերական բան, ինչ-որ բան տեղ կա, իհարկե, հետո որ ադմինիստրներ էիք, հիշում եք 2018-ին, այդ սուրբ տարին, այդ հեղափոխական, հեղափոխության տարին, որ ասիք, Նիկոլը ճիշտ էր, ես սխալ, այդ ձեր բարերն են, ու իրոք, ես համաձայն եմ, որովհետև Նիկոլը ճշտի ասպետն է, նա ճշմարտության բանն է, ճշմարտության հենց սենց մարմնավորումն է, հասկանում եք, ինքը նույնիսկ կյանքում մի անգամ էր սուտ խոսացել, հիշում եք երևի, այն էլ են, որ ասես, ինչ բան ասես, մեկ ես ինձ այս, ասում եմ, ես չեմ ասում հորս արև, ես ասում եմ հոյսայև, դա հիշում եք երևի, կյանքում էլ խեշմարտը մի անգամ սուտ ասեց, այն էլ ներողություն խնդրեց ժողովրդից, հա, ու սուտ առ սուտ հետ բերեց էլի ժողովրդին, հոյսայև ասեցինք, հա, այ մարդ, լավ, բերեցիք, արաբխի բերեցիք, այդրան էլ մսխեիք բադենի կազինոներում պրծնեինք էլ, մենք ոչ իրան կտենայինք, ոչ աղբեր մսխեիք, ինչ ուզում էիք անեք ձեր դղյակներում և կղզիններում Հունաստանի, Հունական, այ քեզ բանը, արա բանակը թալնիք, մարդկանց, սաղ բանակը թալնիք, էդ էլ կսիք խերշ Նիկոլի ջևը, հետո էլ ասում իմա, հիմա էր ասում ապան, տիեզերական մասշտաբի ստախոս, չէ ասկացանք ընկերջան, վլաստը չտայիք, հետո չասեիք, որ ստախոսը, ես իչ թազա մուտիտներ, կրուտիտներ նարա, իէ, սեզման կլնի արա, հա, երկրորդ հարցը, ամենակարևորագույններից մեկը, Սաշիկը ուրա, ուրա Սաշիկը, նստած չի Սաշիկը, չէ, չնայց մեր սրտի բանը, խոստանում էր տենց բաներ, նստաշ չի, ուրա Սաշիկը, ես պահանջում եմ Սաշիկը վերատ, Սաշիկ ստուդիու, բերեք, օրինակ եթե մնար Սաշիկը, եթե հիմա լիներ, այմար տես Արցախը գոնե սենց ամբողջությամ չենք դա, ընդհանրը կեսը կտայինք, հալալ կեսը գոնե Սաշիկը մեզ կպայեր այդ Արցախի, չէ, բա Սաշիկին խաղից դուրս հանին, որ արխային սենց հանձնեն ու հանձնեն արա, իէ, կամ գոնե գոյնյա, հիմա մնար Սաշիկը, այս բաները, որ դարձրին, այս կարմիր գծերը դարձրին 160,000 դրամ արա, Սաշիկը հիմա որ էր գոնե 80,000 կլներ արա, մի քիչ մարդավարի կապրեինք,
Հասկանում եք, այդ մարդուց է կարելի այնշու լավ բաներ քաղել, չէ՞, բայց միայն քաղել, պոկել, սենց բանանել, էլի, հա, այդ էլ չարին, Նիկոլը պրինցիպիալ, ընկե, յանին բան, նախկինների վերադարձ չկա, ախպեր ջան, նախկիններին մեկ-մեկ պետք է օգտագործել, հասկանում եք, տեղեր կան, որտեղ նախկինները կարող են քեզ օգուտ տալ, վերջի վերջո, վայ, այդ կարմիր գծերը, վայ, այդ կարմիր գծերը, հա, իսկ ձեզ թվում է մենք մոռացել ենք, հա, մենք, խեղճ, ժողովուրդս, մենք չենք մոռացել, էն, ձեր վախտերով, այդ որ, ասենք, ես որպես հպարտ քաղաքացի գնում էի աշխատավարձ ստանալու, չէ, հա, քարտս մտցնում էի բանկոմատի մեջ, սխմում էի, որ յանեմ փողս ստանամ, մեկ է մեջը սենց ձեր է լսվում, յա, իրոք, ու մեկ էլ այդ բանկոմատի ապարատի մեջ, ասես, ձեր էր դուս գալի, ու մեզ սիլը էր տալի, հպարտ քաղաքացու սֆաթին, հա, մեզ սիլը էր տալի, ու հանգիստ ձայնով ասում էր, ձեր աշխատավարձը, աշխատավարձի հալալ կեսը, մսխված է Բադեն-Բադենի կազինոներում, բայց շոյ պրիվետ, ած Սաշիկա, ուզին մետ ժպիտվա, սուս պուս էլնում գնում էինք տուն, հա, մեկ իստես ծավում էր, բայց մենք հիշում ենք, ձեր վաղթ է, հիշում ենք ձեր վախտերը, բա ոնց, ուրեմն, շահունակենք, ուրեմն, ձեր աշխատավարձ ասեցինք, հա, այո մարդ, այդ ձեր ներեղություն ես ինչ զանգ է գալիս, երևի արդեն նախկիններ սկսել են զանգել, որ ինձ բանանեն, էլ վախացնեն, հա, ուրեմն, Սաշիկը, արա, այնենց անկուշտ էին այդ մարդիկ, այնքան անկուշտ էր Սաշիկը, որ այդ բադեն-բադենում, այդ որ դղյակներ ունեք է, այդ բադեն-բադենը հենց Սաշիկը մտավ այդ քաղաքը սկսեց կոչվել բադեն, ուղղակի բադեն, էլ բադեն-բադեն չէր, արա, այդ էլ կիսեց, արա, այդ կարգի անկուշտ լիներ ես, իրանունն էր ինքը 50-50 արել, այդ մարդուանը Ալեքսանդրա, չէ, արա կիսեց հալալ 50-50 արեց դարավ Սաշիկ, արա այդ կարգի անկուշտություն, ձեզ թվում է մենք մոռացել ենք այդ ամեն ինչը, իհարկե ոչ, վայ, բադեն ասցի, հա, տոնույն քոր Լևոնի աչկերը 50-50 արեց այն խեղճին, այն որ մի աչքով էր նայում մեր ազգին է, հա, այդ խեղճ մարդուն էր բան 50-50 արեց, արա այդ ինչ էր կատարում, կամ պարոն Սարգսյան, այդ բանը, այդ ձեր լրատվականները, ծախված, այդ հալանչի լրատվականները, օրինակ այդ TV 5-ը, այդ 5-ը ինչ է նշանակում, հպարտ ժողովուրդը գիտի ինչ է նշանակում, նշանակում է 5-րդ շարասուն, այդքան բան, հենց 5-րդ շարասան ներկայացուցիչները ներն եք դուք, հա, 5-րդ շարասուն ասեցի, TV 5-ը, ոյ, օրա, ոյ, և ինչպես շատ խելամիտ մեր միտ կարտա, այդ հովիկ բանա, հովիկ Աղազարյանը, հիշում եք ասեց 5-որ շարասյունը, դա նայա, երբ առաջին շարասյուններ մենակ, հետո 4-որ շարասյուն եկավ սենց իրար կպան ու դարավ 5-որ շարասյուն, հա, էտի հովիկ Աբրահամյանի են բանը գոհարներից է, հովիկ Աբրահամյանը, Աղազարյանի, հովիկ Աղազարյանի գոհարներից մեկը, ուրեմն TV 5-ը ասեցի, ես զարմանում եմ, հասկանում եք, թե Սաշիկը ոնց այդ 5-րդ շարասյունը չվերցրեց ու չդարձրեց 2.5 շարասյուն, ես զարմանում եմ, երևի այդքան էլ անկուշ չէ, էլի չնես, ում եմ խափում, ժողովուրդ ջան, դուք բոլորը շատ լավ հիշում եք, ոնց մեզ թալնեցին, մեր փողերը ոնց էին թալնել, կերել էին մեր մսերը նախկինները, այդ պետք չի կարելի մոռանալ, միշտ մտեք օրինակ Free News, ունդեղ միշտ ձեզ կասեն, թե նախկինները ոնց են մեզ թալանել, ու նրանք ռևանշիստներ են, ու մեզ թալանել են, հասկանում եք, մեր փողերը, հա, որը մենք չէինք ունեցել, բայց ակազիվայի այդ թալանել են, հա, վայ, հա, մենք չենք մոռանա, պարոն Սարգսյան, ձեր են դեղին պլավկին, ժողովրդը կհիշի, երբ որ երկիրը ծանրագույն վիճակում էր, երբ որ բանակում զինվորները առանց տրուսիկ մայկա են ծառայում, դուք դեղին պլավկի էիք հագնում ու մտնում բան, բասեին, ես չեմ հասկանում, այդ կարգի սենց, այդ ինչ բարքեր էր, այդ ինչ խայտարակություն էր, խեղճ մեր բաները առանց տրուսիկ մայկը, ես ասում եմ, պլավկի առ պլավկի հետ եք բերելու ժողովրդին, մեր, դուք չեք մարսելու մեր պլավկիները, ես ձեզ դա խոստանում եմ, ամեն ինչ պիտի հիշացնենք, արա խիմերեցիք այդ բանին, մեր սրտի բանին, չէ, արա, այ քեզ բան, արա, հա, խնդրում եմ, հա, իմիջալոց, բան արեք, բաժանորդագրվեք, լայքեք, կիսվեք այս տեսանյութով, share,
արեք, ասեմ, կոմենտներ գրեք, ասեմ, խելքը գլխին, նորմալ բաներ նայեք, ոչ թե ստի մտեն, ռաբիզ, մաբիզ, բաներ եք նայեմ, իշո բժիշկ եք նայեմ, բժիշկա քաղաքականություն ծախոսում, իշո ես իմ ծակնոցներով մարդ ա, ես իմ ով ասես կա, արա, հա, մեկ էլ ձեզ, Սերժ Սարգսյան, ես ձեզ մեղադրում եմ այն բանի մեջ, որ ժամանակին դուք ժողովրդին այնքան ճնշված էիք պահում, որ մենք չենք տեսնում մեր ազգի սերուցքը, այսինքն բոհեմը մեր ազգի մենք չենք տեսնում, բայց 2018 թվականին այդ բոհեմը դուրս եկավ ջրի երես, հիշում եք են, ախուրյանցի անոներ, դալարի, դալարիկի ժուժուներ, իշո ասենց կերպարների, ինչ, ասենց անատամ, անատամ, իշո կենթանիների նման բան, դες վերջապես ժողովրդը ազատություն ստացավ, իսկ ձեր ժամանակ դուք այդ մարդկանց ճնշած էիք պահում, չես մի կողմից լավ էի կարում իհարկե, բայց հիմա արդեն այդտրանց ճնշել չի լինի, այդրանք որ դուրս եկան, վսյո, վերջ, քաֆուր, քաֆար, խլեշ, մրեշը գնումա, ինչ եմ ուզում ասել, դուք պետք է պատասխանեք այս ցուցակի հարցերին, բոլոր հարցերին պետք է պատասխանեք, բայց ամենակարևորը, ինչու հենց բան, դուք բերեցիք Նիկոլին, ժողովրդը միչև հիմա չի հասկանում, ժողովրդը չի ասում, ասեն Կորլևոնն ա իրան բերել, թե ով ա բերել, թե Քոչարյանն ա բերել, չէ, դուք եք բերել, ինքը ձեր պրոյեկտն ա, խնդրում եմ բացատրել եք շատ շտապ կերպով, ես ձեզ երկու օր ժամանակ եմ տալի, հենց հիմա բան եք անում, պատասխանում եք երկու օրից կամ երկու շաբաթից կամ երկու տարուց, պատասխանում եք իմ անզուգական հարցերին, սենց չի լինի, լսեք, ես մի տեղել բանին եմ հարցեր տվել, օրինակ Քոչարյանին եմ շատ շատ հարցեր տվել, ձեզ էլ եմ տվել, հլը Կորլևոնին էլ քանի հարց ունեմ տալու, իմիջիայլոց կոմենտներում գրեք դիտողներ, թե ում մյուս անգամ հարցեր ուղեմ, որ մի քաղաքական գործչի կամ ինչ-որ հայտնի մարդու, ասեք ում մեկի անունը տվեք, մի հատ կսենք բռնենք, կարելի է այդ մարդուն հարցեր հղել, մղել, մսխել, թե ոչ, դե ինչ, սիրում եմ բոլորիդ, բաժանորդագրվեք, լայքեք, ցե, թաղեմ ձեր բույը շամպուտ կդառնաք նախկին շշմեր։